Բարև ձեզ, սիրելի եղբայրներ, քույրեր, եկավ մեր շատ սիրելի ժամը, երեկոյան աղոթքաժողովը. Այսօր նորից մի հետաքրքիր թեմա ունենք, մի քիչ վիճաբանական, Սուրբ Հոգու պարգևների մասին, հաճախ տրվող հարցերից, միասին պետք է կարդանք ու վերլուծենք. Առաջի Կորինթացի 12-րդ գլուխ, առաջի համարից պետք է կարդանք. Հոգևոր պարգևների վրայով չեմ ուզում եղբայրներ, որ չիմացող լինեք։ Դու գիտեք, թե երբ հեթանոս էիք, մունչ կուրքերի կտարվեիք, ինչպես կարաշնորթվեիք։ Ուստի այս ձեզ կիմացնեմ, թե մեկը չկա, որ Աստծո հոգևով խոսի ու Հիսուսին նզովյալ ասի, և մեկն էլ չի կարող Հիսուսին տեր կոչել, եթե որ Սուրբ Հոգևով։ Պարգևները զանազան են, բայց տվողը նույն հոգին է, նույն պաշտոնները զանազան են, բայց նույն Տերը կտա, նույնպես ներգործությունները զանազան են, բայց նույն Աստվածն է, որ կներգործի ամենքը ամեն բանի մեջ։ Բայց ամեն մեկին հոգի հայտնությունով տրված է բոլորի շահի համար։ Մեկին հոգիով իմաստության խոսք տրված է, ուրիշին գիտության խոսք նույն հոգի տրված չափով, մյուսին հավատք նույն հոգիով, ուրիշին բժշկության պարգևներ նույն հոգիով, ուրիշին հրաշագործություն, ուրիշին մարգարեություն, ուրիշին հոգիների ընտրություն, ուրիշին զանազան լեզուներ, ուրիշին լեզուների թարգմանություն, այս ամենը միևնույն հոգին կներգործի և ամեն մեկին զատ-զատ կբաժնի, ինչպես կուզի։ Այս երևակայ մեր օրերի ամենա կարելի ասել վիճաբանական հարցերից մեկը, որովհետև տեղեր կա, որ մրցակցություն ա գնում, ու ինչ մրցակցություն, ասենք հարցնում են, դու լեզուներ խոսում ես, եթե ասում ես չէ, ասում են ուրեմն Սուրբ Հոգին քո մեջ չի, իսկ եթե Սուրբ Հոգին քեզ հետ չի, ուրեմն դու Աստծո հետ չես, սկսում են ծուռ նայել, որ դու լեզուներ չես խոսում, որ դու մի խոսքով այս պարգևը չունես, ուրեմն ասում են դու Աստծուն չունես, Աստծո հոգին չունես։ Շատ վատա, երբ որ հավատացյալ ժողովուրդը հավատացյալ ժողովրդին մոտենում է այս ձևով, այսինքն կասկածի տակ է դնում հավատացյալների հոգևոր վիճակը ու հիմք վեկալելով Սուրբ Գրային այս համարները, որ եթե դու լեզու չես խոսում, ուրեմն Տերը քեզ հետ չի։ Իմ համար սա ամենասխալ մոտեցումն է, անկեղծ եմ ասում, ամենասխալ մոտեցումն է։ Ու մեկ-մեկ եղել է, ես ուղղակի փորձի համար հարց եմ տվել, ասել եմ, լավ, այսքան էս բաները, որ գրած է, պարգևները, Սուրբ Հոգու պարգևները, 12-րդ գլխի, որն է իրանց մեջ ամենամեծ պարգևը, որն է, ու մեծամասնությունը այս հարցին պատասխանել է, որ լեզուների պարգև, ու հարց առաջանում, ինչի համար։ Ասում է, այդ նշանա, որ Աստված քո մեջ, այդ նշանա, որ դու Սուրբ Հոգին ունես, եթե լեզուներ չես խոսում, ուրեմն Սուրբ Հոգին քո մեջ չի։ Ու գիտեք վատը որն է, որ սա մարդկային չափանիշն է, մարդն ա սկսել որոշել, թե իրա հոգին ում մեջ կա, թե իրա հոգին ում մեջ չկա, սա շատ վատ բան է։ Ու այսօր ես ուզում եմ, որ մի քիչ ավելի շատ մենք սրա վրա կենտրոնանանք, ու նայեք, ես մի բան ասեմ, ես չեմ ուզում ինձ կարծիք կազմվի, որ ասենք ես Սուրբ Հոգու տվածին, տիրոջ տվածին, երբ որ աղոթում են, տես ասում ա Սուրբ Հոգին վերջում հիմնավորեց, ասում ա ում ոնց ուզեց, ինձ բաշխեց, ինքը ոնց ուզեց, նվեր տվեց, պարգև, նվեր տվեց, հա, ում ոնց ուզեց, ինձ էլ բաշխեց, այսինքն ոչ թե շատ ժամանակ քո ուզելով, այլ ինքը ոնց ուզում ա ինձ հա տալիս, հա, ուղղակի արդեն հարցը նայա, թե մենք ոնց ենք ուզում սա մեկնաբանենք, այ խնդիրը սա է, ամենամեծ պրոբլեմը սա է։ Հիմա ուզում եմ հետ գնանք, եկեք գնանք գործ կարակելոց երկրորդ գլուխ, մի քիչ ուզում եմ ավելի մանրամասն նայենք ես ամեն ինչին։ Երբ Պենտեկոստեի տոնը հասավ, ամենքն էլ միաբան մեկ տեղ էին, հանկարծակի երկնքից մի ձայն եկավ, սաստկաշունչ քամու
զայնի պես եւ բոլոր տունը լցվեց, ուր նստել էին։ Եվ բաժանված լեզուն երևացին իրենց որպես թե կրակի ու ամեն մեկի վրա նստեցին։ Եվ ամենքն էլ Սուրբ Հոգեով լցվեցին ու սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես Հոգին իրենց խոսել կտար։ Երուսաղեմի մեջ բնակվող հրեաներ կային, աստվածաբաղ մարդիկ, երկնքի տակ եղած բոլոր ազգերից հավաքված, երբ այս ձայնը եղավ, բազմությունը մեկտեղ եկավ ու խռովեցավ։ Նեղվեցին, ես ինչ ակատարան, որովհետև լսում էին, որ նրանք իրենց ամեն մեկի լեզվով կխոսեին։ Ինչ լեզվով կխոսեին? Ամեն մեկի, այսինքն աշխարի վրա, նայեք ինչ լեզուներով կխոսեին։ Ամենքն էլ կսքանչանային, այսինքն հիանում էին ու զարմանում էին և իրար ասում էին, չէ որ ահա սրանք ամենքն էլ կխոսեն, ամենքն էլ որ կխոսեն գալիլյացի են, ուրեմն ինչպես կլսենք մեր… Բայց հասկանում են դրանց խոսալին։ Ես կողի այլ ազգիները հասկանում էին, որ հիմա այսպես ինչ են ասում, ուրեմն ասում են, ինչպես կլսենք մենք մեր լեզվովը, որի մեջ ծնված ենք, պարթևներ, մարեր, եղամացիներ և նրանք, որ բնակվում էին միջագետքի մեջ և Հրեաստանի ու Կապադովկիայի մեջ, Պոնտոսի ու Ասիայի մեջ, Փրուգիայի և Պամփյուլիայի մեջ, Եգիպտոսի և Կյուրենիայի մոտ, Լիբիացիների կողմերի մեջ, նաև հռոմեացի պանդուխներ, թե և հրեաներ, և թե նորահավատներ, կրետացիներ, արաբացիներ կլսեին ու մեր լեզուներով կպատմեն Աստծո մեծամեծ բաների մասին, կհիանային ամենքն էլ ու տարակուսած իրար կասեին, ինչ պիտի լինի այս, այսինքն ինչ էր տեղի ունենում, առաջի ամենամեծ լեզուների պարգևը մենք որ տենում ենք, չէ, դա Բաբելոնի աշտարակն է, էլ տեղը չբացեմ, կարդան պատմությունը սաղսել քաջածանոտ ենք, Բաբելոնի աշտարակը երբ որ Աստված քանդեց, առաջի լեզուների պարգևը այդ ժամանակ տվեց, այսինքն ոչ թե պարգևը տվեց, ճիշտ է, լեզուների պարգևել էր, ամեն մեկին տարբեր լեզուներ տվեց, ազգություններ առաջացավ, ու այս ազգությունից հետո մենք տենում ենք, որ Աստված հիմա ստեղ էլ, արդեն ստեղծած ազգության համար, ինչ անում, մենակ գալիլյացիներին, այսինքն մենակ այս մարդկանց, ովքեր որ ասենք հիմա ստեղ էին, հրեաներ էին, չէ, այս հրեաներին տալիս են նորից համաշխարհային լեզու, որովհետև իրանց պետքա դուս ուղարկի, չէ, երբ որ 12-ին ասում ա գնացեք ամբողջ աշխարհով մեկ, աշակերտեցեք, մկրտեցեք, քարոզեցեք, չէ, հիշում եք, մկրտեցեք հանուն հոր, որդու և Սուրբ Հոգի, հիմա եթե ասենք թե աշակերտները այս լեզուների պարգևը չունենային, որ գալիս էին, ինքը ոնց մենք Հայաստանում կունենայինք, մենք ասենք թե քրիստոնեությունը, որ եկավ, այսինքն իրանք ունեին հայերեն լեզվի պարգև, մեկը, որ ասենք թե գնաց Վրաստան, արդեն ուներ Վրաստանինը, բոլոր տարբեր երկրները, այսինքն իրանք ստացան լեզուներ, որ գնան բոլոր ազգերի, ամենաառաջի կարևոր լեզուները, որ տեղը տվեց, սա էր, երկրորդը մենք որ տենում ենք, երբ որ հրեշտակների լեզուն ա տեղը տալի, Աստված նայք մենք ստե հետաքիր ձևով այնքը ներկայացնում, ասում ա բաշխեց ամեն մեկին ինչպես ուզեց, պարգևներ տվեց, հիմա գալիս են մոտենում են մեզ ու գալիս են ասում են այս հարցը երբ որ տալիս են, ես էլ իրանց այս հարցն եմ տալի, ասում եմ օրինակ սենց մի բան, երբ որ Հիսուսը ջրով մկրտվեց, ջրի մկրտությունից հետո իրա վրա իջավ Սուրբ Հոգի, ինքը լեզուն էր խոսած, բա ինչ արեց, հայրներ ինձ ասում ա նմանվեք ում իմ սիրելի որդուն, չէ, հիշում եք այլակերպության լեռան վրա, հայրը ասում ա նմանեցեք, նրան նայեցեք, այսինքն իրան նմանվեցեք, հիմա ես նմանվում եմ Հիսուսին, գնում եմ ջրով մկրտվելու ու իր սիրուց բորբոքվելով նաև Տիրոջ Սուրբ Հոգին գալիս ա իմ վրա, հիմա եթե Սուրբ Հոգին եկավ, ես պարտադիր պետք ա լեզու խոսամ, արդյոք նշանը, որ Սուրբ Հոգին իմ մեջ ա, լեզուներն ա, ով ա համամիտ, ինքը կարա նշան լինի, բայց պարտադիր նշանը լեզուներ խոսալը չի, ինքը երբ որ հրեշտակների լեզուները տվեց, չէ, այս լեզուն, երբ որ ասում ա Հոգի տան բարբար հառաչանքով կբարեխոսի քեզ համար, ինքը եկել ա քեզ համար, հիմա եթե մենք նայենք, ասենք Պողոս առաքյալը առաջի Կորինթացից 14-րդ գլխում շատ ավելի ընդարձակում ծավալվում էս թեմայի շուրջ ու 14-րդ գլխում ասում ա
դուք ավելի ոնց որ տրված եք լեզուներին, ասում եմ, բայց ես ավելի խորհուրդ կտամ, որ ոչ թե լեզուների պարգևը ունենաք, այլ մարգարեության պարգևը ունենաք։ Որտեվ ասում եմ, լեզուներով դու երբ որ խոսում ես, քո անձն է շինում, բայց մարգարեությունով եկեղեցին է շինվում։ Հիմա ինչի՞ց է, ասես որ գալիս են ասում, դու լեզուներ խոսում ես, չէ, բայց ինչի՞ չեն ասում խոսքը, իրակ դու մարգարեանում ես։ Հասկացաք խնդիրը ինչումն է։ Մենք միշտ մարդկությունս ընդհանուր եմ ասում, անկախ նրանից տիրոջ տան ասենք, թե սխալ են մոտենում, թե ճիշտ են մոտենում, դա մենք ենք։ Ուղղակի մենք ընդհանուրով պետք է առողջանանք։ Սա մեր ընդհանուրի խնդիրն է, մեր ընդհանուրի պրոբլեմն է։ Հիմա սա ասելուց նպատակը ոչ թե գցելն է, այլ ճիշտ առողջ վարդապետությունով առաջնորդվելն է։ Որ մենք իրար չնեղենք, իրար չստիպենք, գիտեք, մեզ չդնենք Աստծոտեղ, եթե դու սա չես անում, ուրեմն սա, եթե սա ասա, Խաչի վրի ավազակը ոչ լեզուներ խոսեց, որ ջրով մկրտվեց, ես չեմ ասում, թե մենք ջրով մկրտվելը սխալ է, իմ համար ինքը փրկության պայման է, բայց ինքը սրանցից ոչ մեկը չարեց, չփրկվեց, հասկանում եք, ինչ եմ ուզում ասեմ, եկեք մենք Աստծո փոխարեն, սիրելի հավատացյալներ, Աստծո փոխարեն որոշումներ մի կայացրեք, Տերն է որոշողը, մենք ով ենք, մենք նվաստներս, որ մենք կանգնենք ու նույնն է, ոնց որ վկաները կանգնում են ու ինչ են անում, ասում են երկնքում ամենամեծը հայրն է։ Տեգետ, մարդ, փուչ մտածելակերպ, դու ով ես, որ երկնքում դասակարգերի ես բաժանում։ Արդյոք նման չի այսօրվա մեր արած, երբ որ մենք ասում ենք, եթե լեզուներ չեն խոսում, եթե ինքը հոգու պարգև չուներ, ինքը դժող կա գնաց, ես ով եմ, որ որոշեմ։ Ով եմ ես, միթե ես սրանով Աստու առաջ անհանազան չեմ գտնվում։ Բայց ես ձեզ մի ուրիշ բան ասեմ, որ ես ամեն ինչի մեջ ամենակարևորը ոչ լեզուներն է, ոչ էլ մարգարեությունը։ Ամենակարևորը գիտեք որն է։ Առաջի Կորինթացի 13-րդ գլուխ, ուշադիր լսեք, եթե մարդկանց շեշտում է, մարդկանց առաջի պարգևը, երբ որ Տերը տվեց Պենտեկոստե օրը, եւ երկրորդ պարգևը, ու հրեշտակների լեզուները խոսեն, պատկերացրեք, երկուսն էլ Աստծո պարգևն է, եւ սովորական մեր աշխարհային լեզուները, եւ հրեշտակային լեզուները, պատկերացրեք, ասում է, եթե մարդկանց ու հրեշտակների լեզուները խոսեմ, եւ սեր չունենամ, նայեք, սեր չունենամ, ուշադիր լսեք, ես ձայն տվող պղնձի պես եղա կամ հնչող ծնձղաների պես։ Սիրելի հավատացյալներ, սիրելի Աստծո ժողովուրդ, երբ որ Սուրբ Հոգին գալիս է, մարդը ոչ թե լեզուներ է խոսում, այլ մարդը սկսում է սիրել։ Առաջի նշանը հավատացյալի, որ ինքը Աստծո զավակ է, ինքը սեր է, հասկանում եք, սերն է նշանը։ Երբ որ Հովանու թղթերի մեջ կարդում ենք, չէ, գրված չի, գրած չի, որ Աստված լեզուների պարգև է, գրած Աստված ինչ է, սեր է, սեր, եւ այն ինչ տեսակի սեր, Աստված այնպես սիրեց, որ իր միածին որդուն տվեց, չի ասում Աստված այնպես լեզուներ խոսած, որ իր միածին որդուն տվեց։ Ես նորից եմ ասում, չմտածեք, թե ես լեզուների պարգևին դեմ եմ, ես նախանձախնդիր եմ, բոլոր ինը պարգևներն էլ ուզում եմ, որը որ չունեմ, հենց հիմա ես պահին էլ, Փառք Հիսուսին, Տերը գիտի, որ իմ սիրտը բացավ, ես բոլորն էլ ուզում եմ, բայց ես սխալ մեկնաբանությանը, սխալ մոտեցմանը, սխալ մարդկանց սնելուն եմ դեմ, չի կարելի նման բան, չի կարելի, սա վնասում է, մարդկանց եկեղեցիներից վանում է, մարդկանց եկեղեցիներից հեռացնում է։ Ասենք մարդը գնացել է եկեղեցի, ինքը լեզուներ չի խոսում, բայց մենք տեսանք, որ վերջում ասում է հոգին ու ոնց ուզում բաշխում է, քեզ լեզուները պարգև է տվել, ինձ էլ օգնողի պարգև է տվել, մենք որ տեսանք, ուրեմն եթե ես լեզուներ չեմ խոսում, բայց Սուրբ Հոգի ուրիշ պարգև ունեմ, ես քո պահվածքի պատճառով պետք է եկեղեցուց թողամ հեռանամ, հա, ու ճշումներ կա, գիտեք, սենց բաներով, որ պարտադիր պետք է լեզուներ խոսամ, սա ամենամեծ սխալն է, հիշեք, ամենամեծ սխալը։ Եթե մեկը ձեզ մոտիկանում է ու չի հարցնում դու Հիսուսին սիրում ես թե չէ, քեզ հարցնում է դու լեզուներ խոսում ես թե չէ, ուրեմն իմացի, որ ես մարդը լուրջ խնդիր ունի հոգևոր վիճակի հետ, ես հիշեք բոլորդ,
Որտեւ Աստված սիրող զավակը չի գալու հարցնում դու լեզուներ խոսում ես թե չէ։ Աստված սիրող զավակը գալիս է ու խոսում է քեզ այդ սիրուց։ Խոսում է տիրոջից, քո հոգևոր վիճակից։ Սա միշտ հիշեք։ Մյուս բանը նայեք, երբ որ սխալ ես մոտենում, նայեք ասում ա, այս համարը նորից եմ կարդում ու մեկնաբանեմ, սրա մեջ էլ խորություն կա։ Եթե մարդկանց ու հրեշտակների լեզուները խոսեմ և սեր չունենամ, ես ձայն տվող պղնձի պես եղա կամ հնչող ծնցղաների պես։ Ուրեմն հին ուխտում, երբ որ վեկալում են իրենց կուրքերի զոհ էին մատուցում, մողոքիներ, չգիտեմ, դե տարբեր իրանց կուրքերի, երբ որ զոհեր էին մատուցում, զոհ մատուցելուց առաջ իրանք շեփորներ ունեն, պղնձի գործիքներ ունեին, ծնցղաներ ունեին, մի խոսքով, հենց որ այս ձեները գալիս էր, ուրեմն սաղ իմանում են, որ իրանք պետք է գնան ինչ անեն, հենց որ լսում են, իրանք իմանում են, որ եկել է, իրանց զոհ պետի մատուցվի, իրանք պետք է գնան իրանց կուրքերի մոտ։ Այսինքն ինչի համար էին իրանք այս շամանները, իրանց այս ինչի համար էին իրանց այդ փողերը փչում, ինչի համար էին մարդկանց հավաքում։ Կանչում էին, որ իրանց Աստծո մոտ մթոմ, իրանց կուրքի մոտ եկեք, որ գնան ինչ անեն, ինչ անեն։ Այսինքն ինչքան որ նրանց պաշտանմունքը իրական էր, այդքան էլ ասում եմ, մեր պաշտանմունքն է իրանց նման, եթե մենք սեր չունենք։ Եթե սեր չունեմ, ասում եմ, ես էս կրապաշտներից ոչ մի բանով չեմ տարբերվում, ոչ մի բանով։ Ուրեմն ինչ է պետք անել մեզ հոգևորներից։ Դուք գիտեք, թե երբ հեթանոս էիք, մունջ կուրքերի կտարվեիք, ինչպես կառաջնորդվեիք։ Այսինքն մենք եթե հիմա նայում ենք 13-րդ գլխին, սիրո մասին երբ որ խոսում, հա՞, չէ՞։ Ոնց որ ասում ասում որ ծնցղաներին փչում, այսինքն երբ որ ինչ-որ մի սխալ բան կար, որ մեր սրտով էր ձենը լսում ենք, մենք միշտ վազում ենք դե, մեր կուրքերի մոտ ենք վազում։ Ասում ա, որտեւ այտենց էին ձեզ սովորացել։ Բայց հիմա Սուրբ Գիրքը մեզ այդ ձև չի սովորացնում, Սուրբ Գիրքը այսօր մեզ ճիշտ բաներ է սովորացնում։ Հիմա նայեք, ասում ա, ուստի այս ձեզ կիմացնեմ, թե մեկը չկա, որ Աստծո հոգիով խոսի ու Հիսուսին նզովյալ ասի։ Ինչ նշանակում Աստծո հոգիով խոսել։ Հիմա եթե մենք իրանց հարցնենք, սա լեզուներ խոսան այդ մարդկանց, բայց իրականում դա չի, եկեք նայենք շարունակությունը։ Եվ մեկն էլ չի կարող Հիսուսին Տեր կոչել, եթե ոչ Սուրբ Հոգիով։ Այսինքն այսօր եթե ես լեզուներ չեմ խոսում, բայց Հիսուսին ընդունում եմ որպես իմ անձնական Տերս ու Փրկիչս, արդեն Սուրբ Հոգին իմ հետ է, իմ մեջ։ Դու լեզուներ ես խոսում, լավ ես անում, ես էլ ուրիշ պարգև։ Թեկուզ ես ասենք թե ոչ պարգևներ չունեմ, ես արդեն հավատքի պարգևն ունեմ։ Չէ՞ որ ես գրած էր մեկին հոգիով հավատք։ Ես արդեն հավատքի պարգևն ունեմ, որ ես իմ Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսիս ընդունում եմ որպես իմ անձնական Տերս եւ իմ Փրկիչս։ Եկեք մենք դատավոր չդառնանք։ Ուրեմն ասում ա, եւ մեկն էլ չի կարող Հիսուսին Տեր կոչել, եթե ոչ Սուրբ Հոգիով։ Պարգևները զանազան են, նայեք, բայց տվողը նույն հոգին է։ Շատ պարգևներ կա, տվողը նույն Սուրբ Հոգին է։ Նաև պաշտոնները զանազան են, բայց նույն Տերը կտա, նույնպես ներգործությունները զանազան են, բայց նույն Աստվածն է, որ կներգործի ամենքին ամեն բանի մեջ։ Այսինքն ստե մենք տենում ենք Սուրբ Երրորդության գաղափարը։ Ինչ ձևով, նայեք, պարգևները զանազան են, բայց տվողը նույն Հոգին։ Հիմա նաև պաշտոնները զանազան են, բայց նույն Տերը կտա, հետո նույնպես ներգործությունները զանազան են, բայց նույն Աստվածն է, որ կներգործի ամեն բանի մեջ։ Այսինքն հոգի Տեր Աստված։ Սուրբ Երրորդությունից է խոսում, և Սուրբ Երրորդությունը այս ամբողջ այս գործողությանը ներկայա։ Ինչի մենք Սուրբ Հոգի, Սուրբ Երրորդության գործը վեկալում ենք մեզ վրա։ Ինչի համար ենք մենք փորձում իրար ինչ-որ մի բանով իրար տկարացնենք, իրար թուրացնենք, իրար վերջին բան գտնենք։ Ուզում եմ շարունակության մեջ այս վերջի համարով շարունակենք սերը։
Այս ամենը միևնույն հոգին կներգործի եւ ամեն մեկին զատ-զատ կբաժնի ինչպես կուզի։ Հիմա ես ասեմ, որ Սուրբ Հոգին, երբ որ այցելեց, ինձ տվելա պարգևներ։ Ես ունեմ օգնողի պարգև։ Ժամանակ առ ժամանակ գալիս է Տերը մարգարեություն անում իմ միջոցով, ասենք բարքը խոսք է բերում մարգարեությանի միջոցով։ Տեղ գալիս է մի խոսքով բժշկություն անում իմ միջոցով։ Աստված գիտի ոնց է օգտագործում ինձ, ու դուք էլ ունեք պարգևներ։ Մարդկա, որ նույնիսկ ծածուկա պահում, ձեն էլ չի անում, որ ինքն այդ պարգևն ունի։ Բայց բարձրաձայնելը պետք, ասելը պետք։ Ուրեմն ինչ անենք մենք։ Եկեք, գիտեք, այս պահերը երբ որ գալիս է, երբ որ մենք իրար հանդիպում ենք, չփորձենք ցույց տանք, որ մեկս մեկիցս սուրբ ենք, մեկս մեկիցս լավն ենք, որ ինչ որ մեկիս Աստված ավելի շատ է սիրում, քան քեզ, որ ես քեզանից ավելի շատ եմ եկեղեցի գնում, ես եկեղեցում իմ տեղն ունեմ, ես եկեղեցում արդեն գիտես քանի տարի է լեզուներ եմ խոսում, սրանք երկրավոր, շնչավոր եւ դիվական։ Հիսուս մեզ ինչ սովորացրեց։ Սեր, սեր, սեր եւ նորից եմ ասում, սեր։ Մենք տենում ենք, որ սիրել նշանակում է տալ, սիրել նշանակում է զոհաբերել։ Աստված այնպես սիրեց, այնպես սիրեց, որ իր ամենաթանկագինը տվեց։ Հիմա եթե նույնիսկ ասենք, թե ես սխալված եմ, կամ դու սխալված ես, ես մոտեցել եմ, ես չպետք է մոտենամ քեզ, որ քո սխալի մեջ քեզ բռնեմ, քեզ գցեմ, քեզ տապալեմ, քեզ չգիտեմ ինչ, հակառակ, ես քեզ համար պետք է պատրաստ լինեմ, Աստծո նման զոհաբերեմ այն, ինչը որ քեզ այդ վիճակից վեր կհանի։ Բայց որպեսի ես պատրաստ լինեմ քեզ վեր հանելու այդ վիճակից, ես ոչ թե պետք առաջի հերթին լեզուներ խոսամ եւ մարգարեություն անեմ, այլ ես պետք է սիրով լցված եմ։ Սեր ամես պետք։ Ինչ տեսակ սեր, եկեք կարդանք։ Եթե մարդկանց ու հրեշտակների լեզուները խոսեմ ու սեր չունենամ, ես ձայն տվող պղին ձեղական, հնչող ծնցղաների պես։ Եվ եթե մեկը մարգարեություն ունենամ ու հասկանամ ամեն խորհուրդները ու ամեն գիտությունը, եւ եթե ունենամ ամեն մի հավատք, մինչեւ լեռները տեղափոխելու ու սեր չունենամ, ոչինչ։ Եթե ասում եմ, պատկերացնում եք, ես այսքան տեղը նորից եմ կարդում, ուշադիր լսեք։ Եթե մարգարեություն ունենամ, ես որ նոր ասում եի, չէ՞, նոր լեզուներներ չէ խոսում, մարդկային եւ հրեշտակների լեզուները, եթե սեր չունենամ, ասում եմ ոչինչ։ Երկրորդը, եւ եթե մարգարեություն ունենամ ու հասկանամ ամեն խորհուրդները ու ամեն գիտությունը, Պողոսը խոսում էր, որ կարևորը ոչ թե լեզուներն է, այլ մարգարեությունը, չէ՞։ Եվ հիմա ստել ասում է, կարևորը ոչ թե լեզուներն է, ոչ թե մարգարեությունն է, հիմա ստել ասում է, կարևորը սերն է։ Ամենակարևոր կետին ա բերում, նայեք շարունակությունը։ Եվ եթե ունենամ ամեն հավատքը, մինչև լեռները տեղափոխելու ու սեր չունենամ, ոչինչ չեմ։ Այսինքն, մեր ամեն ինչը, թե լեզուները, թե մարգարեությունը, թե հավատքը, մեր ամեն ինչը պետքա հիմնված լինի, ես ամեն ինչի հիմքը պետքա լինի ինչը՝ սերը, Տեր օրհնի, սերը։ Ամեն ինչ պետք է կառուցված լինի սիրո վրա։ Հիմա պատկերացրեք, տանը բոլորով մենք լեզուներ ենք խոսում ու իրար չենք սիրում։ Իսկ դուք պատկերացրեք, բոլորով լեզուներ ենք խոսում, բայց բոլորսը սիրով այրվում ենք։ Մեր լեզուներով խոսալը ինքը ավելի կընդունվի, ինքը ավելի կհարգվի, ինքը ավելի ընդունելի կլինի բոլորի կողմից, որովհետև երբ որ մեր հետ շփվեն, մեր հետ կտենան իրոք սիրող, անկեղծ սիրող անձինք, անկեղծ սիրող մարդիկ, կտենան Հիսուսի վրա հիմնված անձինք, ոնց որ Պողոս Առաքյալն է Տիմոթեոսին ասում, ասում է, քո վրա Հիսուս Քրիստոսի ներկայությունը ակի։ Այսա հենց այդ սերն է։ Եկեք շարունակությունը նայենք։ Եվ եթե իմ բոլոր ունեցվածքս աղքատներին կերցնեմ ու իմ մարմինը այրվելու տամ և սեր չունենամ, օգուտ չեմ ունենա։ Հիմա էլ խոսում է օգնողների պարգևին մասին։ Ասում է, դա էլ է սիրուց փոքր։ Ինքն էլ իր արմատը նորից պետք է լինի սերը։ Սերն է, որ իրան պետք է դրդի այդ բարի գործերն անելու։ Եթե սիրով չես անում ինչ-որ մեկին օգնելը, չէ՞, սա նշանակում է, որ այս մարդուց ինչ-որ շահ է սպասում, օգուտ է սպասում,
բայց երբ որ Հիսուսի սիրով ես լցված գնում մարդուն օգնելու, միակ իրանից օգուտը, որ ինքը գա տիրոջը, որ երկինքը դու վարձք ունենաս, որ այնինչ որ դու անում ես, ոչ թե անես, որ քո կող ապրող մարդիկ հենց ինքը տենա, որ դու անում ես, այլ դու անում ես, եւ քո ակնկալիքը միակն այն է, որ Տերը տենա քո արած, ուրիշ ոչ մեկը։ Սերը երկայնամիտ է, սերը երկայնամիտ, քաղցրեք, սերը չի նախանձում։ Հիմա եթե ասենք, թե ես սիրով լցված մարդ եմ, ես եկել եմ եկեղեցու ու դու ինձանից շատ ավելի լավ հնարավորություններ ունես, ես կուրախանամ քո ես լավ կայուն վիճակով, թե կնախանձեմ ու կտխրեմ, կուրախանամ, որովհետև Հիսուսի սիրով եմ լցված, նմանվում եմ Հիսուսին, իմ ախպերները, իմ քուրերը լավն են, իրանք լավաճ ունեն, լավ հասուն վիճակ ունեն, ու գիտեք ինչքան լավ է, ինչքան կողը խելացի ուժեղ մարդիկ են ըլում, այնքան իմ ու քո օգուտն է, որովհետև մենք իրանցից սովորելու բան ունենք, այդ ձևա թե չէ, գիտեք մեկ-մեկ ըլնում է, որ մարդը փորձում է եկեղեցում անընդհատ ինքը սովորացնելու դիրքով, սա փորձում անեցավ, որ միշտ իրանն է, չէ, Սուրբ Հոգին ասում է, ում ոնց ուզեց բաշխեց, եթե ուշադիր նայենք եկեղեցում, մենք ամեն մեկից մի Աստված սիրող մարդուց մի սովորելու բան ունենք, այնքան օրինակելի մարդիկ կան, որ եթե ուշադիր լինենք, մենք իրանցից շատ դասեր կքաղենք։ Սերը ասում է, քաղցր է, սերը չի նախանձում, սերը չի գոռոզանում, ինչի համար, քիթը միշտ նորմալ պահում է իր տեղը, խոնար, ու հպարտությունն ինչքան էլ որ գալիս է, չի կարում իրա վրա ազդի, որովհետև իրա վրա ավելի ազդում է տիրոջ ներգործությունը, քան թե հպարտության ներգործությունը, չի գոռոզանում, չի հպարտանում, հպարտությունը շատ ահավոր զենք, հպարտությունը տանում է ուր, տապալելու, հպարտության հտառը որ հանում ենք, դառնում է ինչ, պարտություն, այնքը դա է, մեր միակ ճիշտ հպարտությունը նա է, երբ որ մենք հպարտանանք մեր փրկչով, մեր Աստծով, այ դա է իսկականը, անվայել վարմունք չի ունենում, իրենը չի փնտրում, բարկությամբ չի գրգռվում, չարություն չի մտածում, անիրավության վրա չի ծիծաղում, հապա ճշմարտությանը խնդակից կլինի, ամեն բանի կզիջի, ամեն բանի կհավատա, ամեն բանի կհուսա, ամեն բանի կհամբերի, այսքան կարդացածի մեջ որտեղ դեն որ սիրով լցված մարդը վիճում, սիրով լցված մարդը կարվում է, փորձում է դիմացինին գցի, փորձում է դիմացին չորը բան ապացուցի, իրան պետ չի կա, իրան գիտեք ինչն ա պետք, ինչ որ իրան Տերը ասում է, իրան այդ է պետք, Հիսուսով առաջնորդվում, ոչ թե իր զգացմունքներով, իհարկե, լրիվ կա, դրա համար գմեզ գերում ա, և ինչ անում, ուղություն ա տալի, ասում ա, սենց արա, որ սենց չպատայ, գիտեք ամեն մարդում է, ես հավատում եմ, որ աշխարում ինչքան տեսակի հիվանդություններ որ կա, ամեն մարդու մեջ այդ հիվանդության բջիջը կա, հենց որ Աստծուց հեռանում ես, ինքը կարա գլուխ բարձրացնի, հենց Աստծու մոտիկանում ես, ինքը սսկվում է, բջիջը բոլորի մեջ էլ կա, օրինակը բերեմ, նայեք, եկեք այս ձև նայեք, սա ես ասում եմ, որ մենք ավելի ուշադիր ու ավելի զգոն լինենք, հիշում եք, երբ որ Աստված Մովսեսին ասում է, ձեռը տար քո ծոցը, տանում է իր առողջ մարդ չէ, ձեռը մտցրեց իր ծոցը, ասես դե հիմի հանի, հանեց ու ինչ տեսավ, ինքը իրանից վարակվեց բորոտությամբ, բայց միջև ձեռը մտցնել ինքը առողջ էր, ապրես, մի անգամից ինչ տեղ ունեցավ, իրանց մեջ արտնացավ են, ինչ որ քնած էր, ու եկան խնդրեցին նորից նրան, ու մասին չարախոսել էին, որ նորից իրանց ներին, շատ տեղին օրինակ,
ու նորից նույն Մովսեսի օրինակն են նայում, հետո նորից էլի ձեռը մտցնում է իր մարմնի մեջ եւ ինքը հենց իր մարմնից հիմա էլ բուժվում է։ Այսինքն սրանով ինչ ա ցույց տալիս մեզ, որ երբ որ մենք սխալ սկզբունքներով ենք առաջնորդվում, մեր մեջ արթնանում է հիվանդությունը։ Երբ որ մենք առաջնորդվում ենք Հիսուսի խոսքով, մեր մեջ միշտ տիրում է բժշկությունը։ Մենք մեզ կարանք հիվանդացնենք ու սպանենք, մենք մեզ կարանք Աստծո շնորհքով, Աստծո ողորմությամբ ու բժշկությամբ բժշկենք, բուժենք։ Գիտեք, մեր կյանքը, ուզում եմ ճիշտ հասկանաք ինձ, մեր կյանքը մեր ձեռն է, մեր փրկությունը մեր ձեռն է։ Երկու երիտասարդներ իմանում են, որ մի հատ սարի վրա մի հատ մեծ իմաստուն մարդ ապրում, ու ասում են, զույգեր են, աղջիկ տղա, ասում են, գնանք էս այդ իմաստունին փորձենք ու ծուղակը գցենք, ինքը տենա, որ ինքը իմաստուն չի, ու պայմանավորվում են, որ մի հատ թիթեր բռնեն ու գնան մեծ իմաստունի մոտ։ Վերջը ու որոշում են, ասում են, գնանք ընդ իմաստունին կհարցնենք, ասենք, ինչա ձեռից մեջ, ասի թիթեր, ահա, ու ասում ենք, ասենք ճիշտ է, դու ճիշտ ասիր։ Հիմա կարաս ասես թիթերը սաղա թե սատկած։ Եթե ասի սաղա, ասում ենք, սեղմենք, կսատկացնենք, իսկ եթե ասի սատկած, կբացենք, կտենա որ սաղա, այսինքն ամեն դեպքում մենք իրան ինչ կանենք, ծուղակը կգցենք։ Ու երբ որ հասնում են իմաստունին, բարևում են ու հարցնում են, ասում են, ուզում ենք քեզ մի հարց տանք, ինչ կա մեր ձեռին, ասում ենք թիթեր։ Ու հարցնում են, ասում են, իսկ կարաս ասես թիթերը սաղա թե սատկած, ու իրար են նայում ծիծաղում։ Եվ իմաստուն ինչ ա պատասխանում, ասում ա թիթերի կյանքը ձեր ձեռների մեջ ա։ Հիմա Աստված նույն բանը մեզ ասում, քո փրկությունը քո ձեռների մեջ ա, թող ուրիշներին, մի քննադատի ոչ մեկի, մի ցավացրու ոչ մեկի, ոչ մեկի ոչ մի բան մի ապացուցի։ Հասկանում ես, քո սրբությունը ցույց տուր Աստծուն, քո սրբությունը ցույց տուր քեզ։ Ամեն օր զբաղվի ինքնաքննությունով, ուղղակի եթե զբաղվենք մենք մեզանով, չէ, մենք մեր մեջ ինքան բացասական թերի սխալ բաներ կտենանք, որ մեզ ավելի կմտահոգի մեր մեղավոր վիճակը, քան թե մեր դիմացինի, ասենք, սխալը կամ չգիտեմ, ինչ-որ մի հատ բացասական։ Մենք ինչքան մեզ ճանաչենք, մենք կտեսնենք մեր խայտառակ վիճակը, եւ այդ ընթացքում մեզ ճանաչելով մենք կտենանք բարձրալ Աստծո սրբությունը, փառքը։ Փառք Հիսուսի։ Եկեք նայենք հիմա մի ուշ շարունակությունը։ Ամեն բանի կզիջի, ամեն բանի կհավատա, ամեն բանի կհուսա, ամեն բանի կհամբերի։ Սերը բնավ չին գնում, նայեք ինչ սիրուն ա ներկայացնում, բայց եթե մարգարեություն լինի, պիտի խափանվի, եթե լեզուներ, պիտի դադարեն, եթե գիտություն, պիտի խափանվի, որովհետև շատից քիչը գիտենք ու շատից քիչը կմարգարյանանք, բայց երբ կատարյալը գա, այն ժամանակ շատից քիչը պիտի խափանվի։ Երբ տղայի տղայի պես կխոսեի, տղայի պես կմտածեի, տղայի պես համարում ունեի, բայց երբ տղամարդ եղա, տղայության բաները մի կողմ թողեցի։ Քանզի հիմա մենք որպես թե հայելի մեջ կտեսնենք անհայտ կերպով, բայց այն ժամանակ երես առ երես, հիմա շատից քչին տեղյակ եմ, բայց այն ժամանակ այնպես պիտի ճանաչեմ, ինչպես ճանաչվեցի։ Ուստի հիմա կմնա հավատք, հույս, սեր, այս երեքը, ու սրանց մեծագույնը սերն է։ Այո, սիրելի Աստծո ժողովուրդ, երկնային թագավորությունում մեր ստեի նման տարբեր օրենքներ չկան, դա ընդամենը մի օրենք կա, որի անունը սեր է։ Եթե մենք հիմա ընդեից եկած դեսպաններ ենք, եւ մենք մեզ չենք համարում այս երկրի բնակիչներ, մենք չենք եկել ստե բնակվենք ու մեզ համար բնակության վայր հաստատենք, մենք պետքա շարժվենք մեր երկրի օրենքով, սիրով։ Սիրո մեջ ատելություն չկա, սիրո մեջ կեղծավորություն չկա, սիրո մեջ բամբասանք չկա, քննադատություն չկա, ատել չկա, փնովել չկա, մարդու խայտառակ անել չկա։ Գիտեք, Հիսուսը միշտ վազում անդե նրա մոտ ու մոտից, որ բոլորը սաղ դուս են վազում։
ինքը միշտ մերժվածի կողն է, միշտ տկարի կողն է, միշտ որբի կողն է, որբի վայրի կողն է, անհույս մարդու մոտն է։ Հիշում եք Սելովամի ավազանում, երբ որ մարդը 37 տարի, չէ, եթե չեմ սխալվում, ավազանի կող պարկած օգնող չունի, ու Հիսուսին ասում է, դե ինչ անեմ, մենակ մարդ է, մեկը չկա, որ ինձ ասում է, երբ որ հոգին գալիս է, ջուրը խառնում, արեշտակը գալիս է, ջուրը խառնում, ասում է, ես միջև շարժում եմ, մի ուրիշ, ասում է, ուրիշին արդեն գցում են, դե ինքն է բուժվում։ Նայեք, այս ուրիշները իրանց կողը կանգնած պատրաստի մարդիկ ունեին, որ հենց ինքն իրան միանգամից գցեն, այս մարդը չուներ, այսինքն բոլորը իրանից փախել էին, եւ Հիսուսը գնա ճիշտ նրա մոտ ու մոտից, որ փախել էին, եւ հաղթեց նա, ով որ մերժված էր։ Եկեք ամեն օր մեր տիրոջ սիրով բորբոքվենք։ Ամեն։ Եկեք չփանտրենք մենք մեր քույր աղբերների թերությունները։ Եկեք Սուրբ Գիրքը հիմք չվեկալենք մեր տգետ մտածելակերպով, որպեսզի մեր եղբորը կամ քրոջը գցենք։ Ամեն բան թողանք տիրոջ վրա։ Մարդը գալիս է, տեսնի ասում է Սուրբ Հոգին ինչպես ուզեց, հենց ձևով բաշեց։ Սո, թողանք տիրոջ վրա, մենք տիրոջ փոխարեն որոշումներ չկայացնենք, կարևորը մարդը գալիս է եկեղեցի, սո, այս մենք այս մարդու համար աղոթենք, այս մարդու համար եթե պետք է ծոն պահենք, այս մարդու համար բարեխոսենք, եթե պետք է նյութական օգնություն, նյութական օգնություն անենք, չգիտեմ, աղոթքի ծառայություն, աղոթքի ծառայություն անենք, ինչով որ կարող օգտակար կլինենք, կլինենք, ավելի շատ մենք այս ձև կօգնենք, քան այս մարդուն մենք փորձենք ինչ-որ մեր գիտությունով ճնշենք։ Նմանվենք մեր հոգու սիրածին, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին, ու հիշենք այս համարները։ Աստված այնպես սիրեց այս աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ ամեն ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Հիսուս ասում է, ես չեկա, որպեսի դատեմ, ասում է, ես եկա, որպեսի կորածին քթնեմ և փրկեմ։ Ուստի հիմա կմնա հավատք, հույս, սեր, եւ այս երեքից գլխավորը սերն է։ Սեր, սիրել նշանակում է զոհաբերել, տալ, ամեն, Քրիստոս Հիսուսին։